Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է։ Սօրվա ծրագիրն է Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նախարարներին 6-րդ խորհուրդը, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Արևմտյան Հայաստանը շարունակում է Արցախը ու արցախցու իրավունքներին հետի պայքարը, իսլամացած հայեր, հայկական ինքնություն, Մարսելա Պոմոն Թաղամասն ու Սողոմոն Թեյլարյանին արձանը պետցնելի արարողությունն է իրար, աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Մարտի 16-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության նախարարներին 6-րդ խորհուրդն է իլել։ Նիստը նախագահել է Արևմտյան Հայաստանը Հանրապետության առաջին նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Նիստին վաղը քննարկվել է Արևմտյան Հայաստանը կառավարության ընդհանուր իրավիճակը։ Կառավարությունը ընդունել է որոշում Արևմտյան Հայաստան հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերին ողջակոչ միջոցառումներն տղտղին անցկացնելու հետի։ Նիստին վաղը կառավարության ընդհանուր առաջարկել նախագծեր, որոնց առաջիկայում Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությունը անդրադառնալու է։ Մարտի 15-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսակյանի մամլո ասուլիսն է ելել։ Յուրան խոսքը անդրադարձալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության շփտվա անցուդարձին։ Խոսնակը յուրան խոսքում նշել ավեր Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակությունը մասնակցելու մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կենտրոնակայանում տեղի ունենալիք դիվանագիտական համաժողովին։ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունը մասնակցելու մտավոր սեփականության գենետիկական ռեսուրսների ու հարակից ավանդական գիտելիքների մասին առաջարկող դիվանագիտական համաժողովին պայմանագիր կնքելի հետի վերը տեղի ունենալու 2024-ի մայիսին Ժնև մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կենտրոնակայանումը։ Առաջիկա դիվանագիտական համաժողովը վերջատինել մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության անդամ երկրներին երկար տարիների բանակցություններին, որոնց ընթացքում բավականին լսելի են տարալ շահագրգիռ կողմերի, այդ թվում բնիկ ժողովուրդներին սյասերը։ Նշինքվեր դիվանագիտական համաժողով անցկացնելի առաջարկը հավանության է արժանացավ մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր ասամբլեայի կողմից անցյալ տարին, իսկ 2024 4-ի մարտի 13-ին նախապատրաստական կոմիտեի հատուկ նիստում որոշվել է բանակցային մարաթոնի վերջին փուլի տեղն ժամանակը։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակ Արմեն Հիսահակյանի մամլո ասուլիսը կարիք տեսնակ Western Armenia TV-ին YouTube-ում։ Այս վերջերս հայկական մամուլում շրջանառվող դիրքորոշումներն, որոնք վերաբերվում են միջազգային ատյաններում ընդդեմ Բաքվի բողոքներն հրաժարվելի հարցին անհանգստացնող են։ Արևելյան Հայաստանում փորձում են այս դատական գործերը քաղաքականացնին։ Այդ պատճառով տեղի է նշել վերդատական հայցերով իրավունքների պաշտպանությունը, որևէ կերպ կարելի չի ստորադասվել կամ փոխարինվել քաղաքական գործընթացներով ու դրա արդյունքում ընդունող քաղաքական փաստաթղթերով։ Դատական ատյաններին կայացրած որոշումներն ի տարբերություն քաղաքական փաստաթղթերի ունին գործադրման մեխանիզմ, ինչը իրական հնարավոր ցնատամ հասնելի խախտված իրավունքների վերականգնմանը դատական հայցերան հրաժարվելը Բաքվին է ձեռք տամ, որովհետև դրանով իրանք մարդու իրավունքների կոպիտ խախտումների հետի պատասխանատվությունը փախչում են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Պերվի նախագահ Արմենակ Աբրահամյանին գրասենյակը հաշվի առնում վերխաղությունը կարելի չի ինի կայուն ու երկարատև, եթե չի նախատեսում արդարությունը վերականգնելու որևէ փորձ, որի նպատակն է ոչ միայն վերականգնել խախտված իրավունքը, այլ նաև կանխել ապագայում հնարավոր համանման խախտումներ։ Պարզից էլ պարզ է, որ մարդու իրավունքների եվրոպական դատարանում միջպետական գանգատներն հրաժարվելը զոհերին զրկելու է արդյունավետ պաշտպանության միջոցան, քանի որ պետք է ընդունվի անհատական բողոք ներկայացնելու ժամկետն են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը պարտավորություն է երկարել իրան իրավազորության ներքո գտնվող ամեն մի մարդի հետ ապահովել այն իրավունքներն ու ազատություններն, որոնք սահմանված են մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, այդ թվում արդյունավետ պաշտպանության միջոցի իրավունքը։ Օկուպացված Արևմտյան Հայաստան սորապրող կրոնը փոխած հայերին ամենադիժեր հարցերամինը իրանց թվականակն է, մոտավոր մի 100,000-ը մինչև մի քանի միլիոն, բացի այդ խոսելով թվերի մասին պիտի տարբերակումներ արվեն ծպտիալ ու իսլամացված հայերի ու իրանց սերունդների մեջին, ինչն էլ ավելի է դիժերացնում խնդիրը։ Այս համատեքստով պիտի հրանձինքին տեսակետը, այսինքն վերտասնամյակները օկուպացված Արևմտյան Հայաստան բռնի իսլամացած հայերի խնդիրը ուշադրության կենտրոնում ապահալ։ Ձինքը իրան վերջին հարցազրույցների մինիմը իսլամացած հայերի խնդրին ու իրանց թվականակի մասին խոսած է իլել։ Թուրքիա այսօր հազարավոր հայեր կան, վեր դուխավ ասում վեր հայեր են, գիրքեր հոդվածներին կիրում վեր իրանց դեդոն են բաբոն են հայեր են իլար, Թուրքիա մեհենգեսողությամբ շարժում կա, ու ես ասին վեր ապագա հայկյանքի ամենամեծ ու ամենահյուսալի գործերամինը լեհատայա տրնլան, եթե վդրուկ Թուրքիան Եվրամիության անդամ տառնա հայերը 2 միլիոն ավել են շտնան, վերսոր Թուրքիա որպես իսլամացված հայեր են, ինձ էդի շատ կարևոր է վեր այս հարցին շուրջ գործերանին, կուրցրած պեները ճարինք մռացնեն էլ վերակենդանացնինք, պիտի այդ հայերին ճարինք ու քյոմագանինք վեր իրանք յետառնան իրանց հայությանը։ Համշենական ինքնություն, համշենցիներին երկու գրուպանոց բարեկամական կապերից ամենաշատը ըրվածող ցուցանիշները միննել տոհմական անուննա, ուսումնասիրությունները բարձնշանցն տան Վերբաբողլու, Բեքարողլու, Քոչալողլու, Բեշիրողլու, Բոշնակողլու, Ջիվելեքողլու, Չոլողլու տոհմական անուններն են, երկու խմբերումն էլ կան, սրան հետ միասին Մինասողլու, Արթալողլու, Գասպարողլու, Խաչիկողլու, Հոթիկողլու, Դերթարողլու հայկական տոհմանուններն, Հոպայի համշենցիներին հետի իրանց արմատներին հարցը խելակ քննարկումների գլուխկոտրուկների տեղեկատամ, սակայն չեն տատանվում ասել վերսա համշենային եկալ, իսկ արևմտյան խմբում թեև այս բարեկամությունը ընդհանուր առմամբ ընդունում, բայց լեհա ասում են համշեներն հայերենի մի բարբառա, իսկ համշենցիներն էլ հայկական արմատներն իրենց միջև տարանջատում են տինում, վերը այդքան էլ տարածված չի։ Դրանից պիտի նշենք վեր այս բաժանումը հեշտ ճանապարհ է հայկական ինքնությանը հետ կապ ունենալու ցուցափելի հետի։ Հայ վրիժառու հայերի դեմ իրականացված ցեղասպանությունը վերապրած Սողոմոն Թեհլերյանին հուշարձանը տեղադրվել է Ֆրանսիայի Մարսել քաղաքում։ Մարտի 15-ը Մարսելա հայաշատ Պոմոն թաղամասին պաստող հրապարակումը հուշարձանապետման հանդիսավոր արարողությունն է իլել։ Միջոցառման վաղտը ֆրանսիահայ խոհերքը գինիից երկն են ասալ, պաստառներ են պահալ, իրանց ցերքերումը, տրանսամինին երան գիրացա իլել։ Թեհլերյան արդարադատ 2017 թվին Մարսելում հրապարակներ ամինը պաշտոնապես անվանվել է հայ վրիժառուի անունով։ Սողոմոն Թեհլերյանը ծնվել է 1897 թվի Արևմտյան Հայաստանը Երզնկան գավառումը, 1915 թվին վերապրալա ցեղասպանությունը, 1925 թվին մարտի 15-ին Բեռլին գնդակահարել է հայերի դեմ իրականացված ցեղասպանության գլխավոր կազմակերպիչ Թուրքիայի ներքինգործերի նախարար Թալիատ Փաշային։ Նույն տարվա հունիսի 2-ին Թելերյանին գերմանական դատարանը անպարտաճին ընչել, ինչից հետո կեցալա Բելգրադ, մի քանի դռնանը յետնել կեցալա Ամերիկա։ 1960 թվին 64 տարեկանում Սողոմոն Թելերյանը մեռալա, Սան Ֆրանցիսկո քաղաքում թաղվալա Ֆրեզնոյի հայկական Արադ գերեզմանատանը։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարիմ մնալով իրան սկզբունքներին հեռուստադիտողներին շարունակում է իրան անխափան գործը, թեզա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք մեր հեռուստատեսությունը ինքնագովազդավ չի զբաղվում։ Դրա միջոցով հեռարձակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանապատմությունը, ներկայուն ապագային վերաբերող քաղաքական ու ուրիշ ենթատեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մունք թափանցիկ ու հասանելի կերպով ներկայացնում ենք նաև Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահի կառավարության, ազգային ժողովի ու մյուս կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, աջակցության մեր հեռուստատեսության հնարավորությունն ավելին ընդլայնվում ու պնդանում, մունք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա հետ է այսքանը, նախատեսած շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։